Բարև բոլորին, այսօր մայիսի 26-ն է, և մինչև ժամը 01:00 կլինի դեռ լուսնային 17-րդ օրը, իսկ 01:00-ից հետո մինչև մայիսի 27-ը ժամը 01:47 կլինի լուսնային 18-րդ օրը։ Լուսնային 18-րդ օրվա գույներն են դեղինը և կապույտը, օրվա քարերը՝ ագատը, օպալը և ամետիստը։ Օրվա կարգախոսը դա ինքնաճանաչում և ինքնաընդունում։ 18-րդ օրվա խորհրդանիշն է՝ հայելին, կապիկը և վամպիրը։ Այսօրվա կարգախոսը վերլուծությունն է։ Յուրաքանչյուր մարդ, այսպես ասած, ունի իր հայելին, որում տեսնում է իրեն շրջապատող աշխարհը։ Հայելին արտացոլում է ձեր գեղեցկությունը, գործողությունները, արարքները և զգացմունքները։ Լուսնային 18-րդ օրը նաև կոչում են հայելային օր։ Օր այդքան էլ վատ չէ, կարող եք լինել պարզապես մի փոքր պասիվ։ Կարող եք շատ հանգիստ ուրիշի ազդեցության տակ ընկնել։ Լավոր է այն մարդկանց համար, ովքեր չեն վախենում փոփոխություններից և հաճույքով են ընդունում նոր բաները, ինչպես նաև հաջողակոր է դերասանների և ճանապարհորդների համար։ Մի ասացված կա լուսնային 18-րդ օրվա վերաբերյալ. Աշխարհը հայելի է, և այն յուրաքանչյուրին վերադարձնում է իր կերպարը, ինչպես մենք ենք աշխարհի հանդեպ, ինքն էլ մեր հանդեպ է, նույնն էլ մարդկությանն է վերաբերվում։ Այսօր կարող եք լինել շատ խաբեություններ, դիմակներով լի մարդիկ, շատերը ակամա կարող են հիասթափեցնել դիմացինին։ Եթե այսօր դուք դիմացինին վատ վերաբերվեք, ապա դա ետ կվերադառնա դեպի ձեզ։ Եվ իհարկե, եթե մենք լավ վերաբերվենք դիմացինին, նույնն էլ ետ կստանանք։ Հաճախ այսօր լսում ենք թե մեր հասցեին, թե առհասարակ շատ վատ բաներ։ Այսօր ամեն լուր պետք է ընդունել առանց էմոցիաների։ Այս լուսնային օրը մեզ դարձնում է շատ պասիվ։ Ուշադիր եղեք, որպեսզի ոչ ոքի ազդեցության տակ չհայտնվեք։ Ձգտեք միտքը միշտ զգոն պահել։ Ոչ ոքի խոսքը մի ընդունեք։ Ամեն արարք անելուց առաջ պետք է երկար մտածել։ Որոշ հարցերում կարող են այսօր խոչընդոտներ առաջանալ, նաև չեն բացառվում վեճերն ու կոնֆլիկտները։ Լուսնային 18-րդ օրը ի հայտ են գալիս մեր թերությունները, նրանք շատ տեսանելի են լինում ուրիշներին։ Եթե այսօր ձեր մասին որևէ մեկը ինչ-որ բան ասի, ապա պետք չէ վիրավորվել։ Ավելի լավ է մտածել, թե ինչպես կարելի է ազատվել այդ թերությունից, կամ այնպես անել, որ չերևա։ Այսօր հարկավոր չէ լինել պասիվ, որքան էլ որ օրն այդպես է թելադրում, ընդհակառակը եղեք շատ ակտիվ։ Քանի որ կապիկը նաև 18-րդ լուսնային օրվա խորհրդանիշն է, պետք է զգուշանալ այն մարդկանցից, ովքեր հատկապես ենթակային այս նշանի ազդեցությանը։ Եթե ձեր տան հայելին ծուռ է, ապա ուղեք այն։ Եթե ինչ-որ մեկը վիրավորել է ձեզ կամ ձեր ուղղությամբ վատ կարծիք է հայտնել, ապա դուք կարիք չունեք վիրավորվելու այդ մարդուց։ Տիեզերքը դրա միջոցով ցույց է տալիս, թե կյանքի որ կողմն պետք է ուշադրություն դարձնեք ավելի լավը դառնալու համար։ Եվ ընդհակառակը, ամբողջ օրը լսում եք երախտագիտության և պատվի խոսքեր, սա վկայում է այն մասին, որ դուք ճիշտ եք շարժվում, շրջապատող աշխարհը սիրում է ձեզ, և դուք ունեք մաքուր և հարթ հայելի։ 18-րդ լուսնային օրը պատահարներ չեն լինում։ 18-րդ լուսնային օրը երիկամները, գույրաղիքը և մեջքի ստորին հատվածը խոցել են։ Կարող է ավելանալ դեպրեսիայի վիճակը, կարող են առաջանալ անհիմն վախեր։ Ձեր դառնությունն ու անախորժությունները տվեք ջրին, թող ջուրը խլի ձեր կյանքից բացասական սև շերտը։ Ուշադրություն դարձրեք ձեր կենդանիների առողջությանը։ Հղիություն։ Լուսնային 18-րդ օրվա բեղմնավորված երեխան այդքան էլ լավ առողջություն չի ունենա, բայց նա իր ամբողջ կյանքում կլինի շատ հարուստ և հաջողակ։ Նա կլինի բոլորի սիրելին, կլինի նաև շատ խելացի և աշխատասեր։ Ծնողները պետք է սովորեցնեն, թե ինչպես պետք է ճիշտ օգտագործել էներգիան, որ չգերագնահատել դա։ Նրանք երբեմն բժիշկներ են լինում, իսկ եթե ճիշտ ճանապարհով չգնա, կդառնա դերասան, կրկեսի աշխատող, իրեն կյանքը գլխի վայր կտեսնեն և կզվարճանան դրանցից։ Եթե խճճվեն և ճիշտ չգնան, իրենց միայն անախորժություններ, անհաջողություններ են սպասվում, և իրենց անհաջողությունների համար կմեղադրեն բոլորին բացի իրենցից։ Այսօր ծնվածը հետևողականորեն կգնա դեպի իր նպատակը, եթե ծնողներն իր ուղղությունը չփոխեն։ Նա կլինի շատ աշխատասեր, բիզնեսում հաջողակ, հերոսության ընդունակ, համեստ և բոլորից տարբերվող, բայց իրենք նաև լինում են հրաշալի և տաղանդավոր դերասաններ։ Բայց նա նաև կարող է բոլորին ծաղրել։ Սա հիանալի օր է դիետա պահելու համար,
գոլորշու լոգանքները նաև մերսումը բարենպաստ կլինեն այսօր։ Շատ զգուշ եղեք ձեր ունեցվածքի հետ, կարող են գողություններ լինել։ Եթե մաշկին որևէ բան դուրս տա, ապա դա խոսում է միայն ներքին հիվանդության մասին։ Այսօր նաև ակտիվ կլինեն սև մոգերը, խաբեբաները և գողերը։ Հեշտ կլինի լուսնի նվազման ժամանակ մարդկանց մոլորեցնելը։ Ուշադիր եղեք երիկամներին և մեջքին։ Այսօր ավելի քան երբևէ հարկավոր չէ ալկոհոլ օգտագործել, միայն կարելի է մի փոքր գինի կամ շամպայն խմել։ Եթե կարող եք, ապա մաքրեք ձեր աղիները թեթև սնունդ ուտելով։ Սանրվածք, այսօր չեզոք օր է մազերը կտրելու համար։ Մազերի ներկում, մազերը ներկելը կօգնի ձեզ հաջողության հասնել։ Կարող եք անգամ հիշել, թե ինչ գույն են եղել ձեր մազերը, երբ հաջողակ էիք դուք, և հաջողություն կար ձեր կյանքում, երբ ձեզ ամենահաջող մարդն էիք զգում, երբ գումարի հետ կապված խնդիրներ չկային, ցանկացած շփում հեշտ էր ընթանում։ Կարծում եմ, ամեն մեկն ունեցել է նման պահեր։ Ներկեք ձեր մազերը հենց այդ երանգով, որպեսի վերադարձնեք այդ օրերը։ Այսօր կարող եք այնպես հարդարել ձեր վարսերը, որ կլինեն շքեղ և խոպոպներով։ Մտածեք, թե այսօր ինչն է ձեզ համար ամենակարևորը, և ասեք բարձրաձայն։ Կարող եք անգամ սանրել ձեր մազերը փայտե սանրով, եթե իհարկե ունեք։ Բիզնես և աշխատանք։ Լուսնային 18-րդ օրը կարող է օրն այնքան արագ անցնել, որ չզգաք փոփոխությունները և անգամ չեք էլ հասցնի որևէ եզրակացություն անել։ Այսօր փորձեք շատ կարևոր բաներ չծրագրել, կարող են անկանխատեսելի բաներ կատարվել։ Անձնական կյանք։ Լուսնային 18-րդ օրը մենք կարող ենք հանդիպել այն սիրուն, որին արժանի ենք, քանի որ այդ մարդը կլինի մեր պատկերը, մեզ նման։ Եթե դուք ժլատ եք, ապա նա կլինի աղքատ, իսկ եթե դուք առատաձեռն եք, ապա նաև նույնը կլինի։ 18-րդ լուսնային օրը բոլորովին հարմար չէ ռոմանտիկ ժամադրության և հարաբերությունների համար։ Ամուսնության համար լավ օր է։ Էզոտերիզմ, այսօրվա երազներն իրականանում են։ Եթե այդ օրը մղձավանշ կտեսնեք, ուրեմն ինչ-որ բանի մեջ սայթակել եք, կամ լուրջ սխալներ եք թույլ տվել, պետք է ուղեք այն։ Եթե այսօրը պայծառ ու լավ երազներ եք տեսնում, ապա կյանքում այդպես էլ կլինի։ Հնարավոր են շահույթներ, գնումներ, նվերներ և նոր հագուստ։ Այսօրվա քարերը ևս ավելացնեմ սպիտակ ագատ, յասամանագույն, ամետիստ և օպալը։ Ակնեղենների թվում օպալը համարվում է ամենագեղեցիկներից մեկը։ Նա օգնում է թույլերին, իսկ ուժեղների համար կարող է թշնամի դառնալ։ Այգեգործության համար կարող եք այսօր սերմեր հավաքել, դրանք շատ բարենպաստ են։ Ինչ կարող եք անել այս լուսնային օրը։ Սովորական գործեր, ինչ-որ բաներ պլանավորեք, հանգիստ ժամանակ անցկացրեք, փոքր գնումներ կատարեք, մեդիտացիա և յոգա։ Ինչից պետք է խուսափել այս լուսնային օրը։ Լուրջ առաջադրանքներից և նախագծերից, հանրային միջոցառումներից և խոշոր գործարքներով, որևիցե գումարի հետ կապած խոշոր գործարքներից և իհարկե ալկոհոլից։ Օրը կիրակի և արևի օրն է։ Անցած օրերի ընթացքում կուտակված բոլոր գաղափարներն իրենց մարմնավորումն են գտնում կիրակի օրը։ Մարդն այնքան վստահ է զգում իրեն, որ սկսում է աշխատել նույնիսկ ամենահամարձակ նախագծերի վրա։ Արևը, որը հովանավորում է կիրակի օրը, մարդկանց խրախուսում է գործի անցնել և վստահությունը ներշնչում։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր եմ մաղթում։